John, jest nowy video and chcę eso es en saben cortar de luz. Mi mam, me pongo en lika va como afton de ar de luz. Bach es en mine de na si mi ekutari ar me sabe jagate. Ma no que me sabe jagón. Իմ ընկեր կարոն է ծանոթացեք հետը։ Բարև ձեզ բոլորին։ Բարև ձեզ։ Պրոստը մի քիչ իմ ընկերը անասուն է։ Չնակի մի քիչ տակի ինքան վատ կոմենտ կա գրել։ Արա լավ հանգստացի լևոն։ Արա դիգա դիգեր։ Չեմ ձեզ։ Ջոուց եթե ես։ Դու խոսել յորո։ So, պետք է մի դրոպ է պետք այս վիդեոն նկարենք։ Արա դե երեքը ծապեն խապեն դա։ Հələ թող մի հատ էլ բան։ Ժողովուրդ ջան, գիտեք չէ՞ որ ես մեր ցանկը պրավա ունի ու էլ ամեն օր 100-ի տակ շշում է։ Արա էսի պրավա յոչի։ Մշտամիշտ մնացի։ Օ, 780 դոլար մենք փող աշխատացինք, այսինքն դա նշանակում է որ շուտով մեքենա ենք գնում։ Արա ես լիքը մեքենա ունեմ, ի՞նչ սա։ Ուրա։ Նիվա ունես։ Հա։ Ա, Steam ռեկլամ տվե ժող, ու չգիտեմ։ Ինքը մի քիչ դիվատը դեմ ես իմանում։ Hello, hello, my name is Sarkis. Hi, me too, Bessie. Konnichiwa, konnichiwa. Te ges khandatsel em? Ortes video. Yagavur ges tsakho yamena lav angkenem, vor Ժողովուրդ, հիմա չգիտեմ ինչ ավտո առնեմ, կարող եք էս ավտոն առնել, բայց դա չէ։ Հիմա հետանք, օ, 07, ա, Նիվայով։ Նիվա։ Յո, գնում ենք աշխատելու։ Ես մտնում եմ ֆաբրիկա։ Իմ ընկերն էլ է մտնում թաթա վիդեո նկարի, անպայման իր վիդեոն կնայեք, չէ՞։ Այո։ Այ ժողովուրդ, ես BMW-ն ունեմ։ Իմ յուսի բերուն կարող եք ես նշել եմ։ Ես նշել եմ։ Ես նշել եմ։ Ես Լևոնի էջը այն մի վիդեոյում։ Ես Լևոնի էջը այն մի վիդեոյում նշել եմ։ Գոն գոն գոն։ Անգերես։ Չան չան չան։ Ճանապարհը։ Անոսնես։ Այս մեր հետ է լինում այդ գրիչը։ Էսի մեր ընկերն է մի քիչ կատականում, չես սա։ Չես սա։ Սա ընկերը է մի քիչ։ Չես կոչվում չես։ Սա ընկերը է շե։ Ընկերը է շե։ Հա։ Այ ինքը իմ ընկերն է կատակով է չանում։ Չես սա։ Արի, արի բրի։ Արա, լա թոսում դասի։ Ժողովուրդ, կներեք, որ ցենս բաներ ա լինում մեզ հետ։ Շատ եմ խնդրում, վատ կոմենտարիաներ մեզ չգրեք։ Շատ շատ եմ։ What? Իտու, իտու։ Ահ, մեկը վառած է, սակո։ Դու գիտես, որ ես քո վիդեոին 3 րոպե վիդեոին ունեմ, բայց ժողովուրդին չեմ բարևել։ Արա բարևել ենք։ Ես հենց սկզբից է բարևել եմ։ Ես Լևոնի էջը նշել եմ, իր IG-ի անունը Saint Lova։ Ինչքան փող ավակեցինք։ Հա։ Հա։ Ջոր, ցույց կանեմ։ Հաջող։ Դամ ձեր 7։